Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հաստատել է Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտ հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նոր կազմը։ Ըստ մեր տեղեկությունների պարզվել է, որ այդ կազմից դուրս են մնացել ազգային ժողովի Միքայելը խմբակցության երկու падգամավորները՝ Ռիպսիմե Գրիգորյանը եւ Հովանես Հովանիսյանը։ Հետաքրքիր է, որ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի հարցերի նախարար Արայիկ Արությունյանն իր թիմի երկու անդամներին խորհրդի կազմում չի ներառել։ Նայն է, որ այդ կազմը հաստատվում է նախարարի գիտությամբ։ Երեք ժողովուրդ օրաթերթը զրուցել է Միքայելական падգամավորների հետ պարզելու համար, թե ինչի է նման որոշում կայացվել։ Падգամավոր Ռիպսիմե Գրիգորյանը հայտարարեց. «Ես նախկինում եղել եմ Տուրիզմի կոմիտեի նախագահը, խորհրդարան գալուց հետո արդեն այժմյան Տուրիզմի նախագահն են գրկվել»։ Իսկ Միքայելական падգամավոր Հովանես Հովանիսյանը նշեց. «Մի քանի օր առաջ եմ տեղեկացել դրա մասին թանգարան ինստիտուտի տնօրեն Հարություն Մարությանից»։